Օգնել աշխատանք չունեցողներին վերականգնելով բնությունը հակաճգնաժամային 15-րդ ծրագիրն առաջարկում է Հայաստանի բարձրադիր գոտիներում Ուրենու անտառաշերտ հիմնել յուրաքանչյուր կտրոնի պատրաստման և տնկման դիմաց 50 դրամ բարձրությամբ։ Նույն ծառերը, որ աճում են տարածքում, դրանցից վերցվելու են 30-ից 50 սանտիմետր անց կտրոններ, այնուհետև դրանք տնկվելու են պարզապես անցքի արվելու հողի մեջ, փոս չի արվելու, շատ հեշտ աշխատանք է, և 2/3-ը կտրոնի երկարությամբ պետք է հողի մեջ գտնվի։ Մեր հաշվարկներով առնվազն օրական 200 կտրոն մեկ աշխատող կարողանա տնկել, այսինքն օրական 10,000 դրամ գումար վաստակել։ Ուրենիները պետք է տնկվեն գետերի հովիտներում, որ պաշտպանեն հեղեղումներից, նպաստեն ջրի ջերմաստիճանի կարգավորմանը, միկրոկլիմայի բարելավմանը։ Բնապահպանական ուղղվածությամբ այս սոցիալական ծրագրից կարող են օգտվել 6 մարզում՝ Սյունիք, Վայոց Ձոր, Շիրակ, Լոռի, Տավուշ և Գեղարքունիք։ Քարտեզագրումն արդեն ավարտել ենք, մոնիտորինգի կենտրոնը մեզ ուղարկեց քարտեզները այն գետերի ցանկը ընտրված 6 մարզերում, որտեղ հնարավոր է իրականացնել ծրագիրը։ Համապատասխան կարգ է մշակվում, որը արդեն ավարտական փուլում է։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 15-րդ միջոցառումից օգտվելու համար քաղաքացիները պետք է դիմեն նախարարության հետ աշխատող կազմակերպություններից որևէ մեկին՝ Հայանտար ՊՕԱԿ, Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամ կամ Հայաստան ծառատունք ծրագիր։ Հայանտար ՊՕԱԿ-ի տնօրենի խոսքով ծրագրի բնապահպանական արդյունքը տեսանելի կդառնա մոտ ապագայում։ Առաջի տեսանելիությունը, եւ որ մասնագետը մտնի տարածք, պետք է ինքը տեսնի դրա կպչողականության արդյունքը, ինքը հենց աշնանը կարա տեսնի, որը ուրենիները բարձր կոպչողականություն են ապահովում, իսկ տեսանելիությունը, այսինքն ափերի ամրացում եւ այլն, կտեսնի հաջորդ մի 3-4-5 տարիների ընթացքում, եւ որ նրանք արդեն կունենան ձևավորված ծառի տեսք, սաղարթ կունենան։ Շրջակա միջավայրի նախարարության հաշվարկով մինչև 2 միլիոն ուրենի հնարավոր կլինի տնկել, պետ բյուջեից 200 միլիոն դրամ է հատկացվել։ Ծառատունքի մասնակիցները կարող են որոշ վայրերում նաև ցանկապատման աշխատանքներում ներգրավել, դրա դիմաց հավելյալ բարձրացնելով։